օրենք կա մշակված, որը դեռևս ցավոք սրտի գործողության մեջ չի դրվել, կենսանվտանգության մասին օրենքն է, գենետիկ ձևափոխված օրգանիզմների աճեցմանը ներկայացվող պահանջներն է կարգավորվում այնտեղ, որով եւ արգելվելու է Հայաստանի Հանրապետությունում գենետիկ ձևափոխված օրգանիզմներ պարունակող այսպես բույսերի աճեցումը։ Այսինքն, եթե անգամ գիտական որոշակի նպատակներով դրանք աճեցվեն, դրանք պետք է իզոլացված գոտիներում լինեն։ Տվյալ բանի ես Հայաստանի Հանրապետությունում գենետիկ ձևափոխված պտուղ բանջարեղենի աճեցման մասին տեղեկատվության չեմ տիրապետում և գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունում դեռևս չկա նման պտուղ կամ բանջարեղեն։